Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հավանեք ու միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի. Եվ այսպես, կենսական նշանակության առաջին անհրաժեշտության ապրանքներով 19 բերան Բեռնատար արդեն երրորդ օրն է գտնվում է Կորնիձորի սահմանային հատվածում։ Ադրբեջանը խոչընդոտում է հումանիտար բեռների մուտքը Լաչինի, Միջանցքի և Արցախ։ Այսօր արդեն Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի և միջազգային կառույցների 3 տասնյակից ավելի ներկայացուցիչներ այցելել են Շարասյան հատված։ Փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ասել է, թե հումանիտար բեռ ուղարկելու նախաձեռնության մասին տեղեկացրել էին ռուս խաղաղապաններին, ըստ փոխնախարարի, այս պահին ցավոք դրական զարգացումներ չկան։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը կարծում է, թե հումանիտար օգնությունը կանգնեցնելն առավել սրում է վատ տարածող հումանիտար իրավիճակը և խաթարում խաղաղության գործընթացում վստահության ձևավորման ջանքերը, բացի և ազատ փոխադրումները Լաչինի միջանցքով պետք է անհապաղ վերականգնվեն, ասել են Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Նիդերլանդները մտահոգված է Արցախում վատարացող հումանիտար իրավիճակով, արտգործնախարարության Թվիտերյան հայտարարության մեջ ասվում է, թե Նիդերլանդները լուրջ մտահոգությամբ հետևում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակչության վրա ազդող հումանիտար իրավիճակին և լիովին աջակցում Ժոզեփ Բորելի հայտարարությանը։ Մեծ Բրիտանիայի լորդերի պալատի անդամ լորդ Դեյվիդ Ալթոնը կիսել է Լաչինի միջանցքի արգելափակման շուրջ կարմիր խաչի միջազգային կոմիտեի մտահոգությունները։ Նա անհրաժեշտ է համարում, որ Լաչինի միջանցքի արգելափակման հարցը քննարկվի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Քարնեգի հիմնադրամի փորձագետ Թոմաս Դևալի խոսքով Ժոզեփ Բորելի հայտարարությունը Ղարաբաղի վերաբերյալ չափազանց պարզ է, մարդասիրական իրավիճակը ծանր է, Ադրբեջանը պետք է բացի Լաչինի միջանցքը մատակարարումների համար, աղդամի ճանապարհը կլինի ոչ այլ ընտրանք, այլ հավելում Լաչինի միջանցքին, կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատանքը չպետք է խոչընդոտվի, պարզ չէ, ինչ է անելու Բաքուն, գրել է Դևալը։ Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամներն այսօր ասուլիս են տվել արտգործնախարարության դիմաց, քննադատել արտգործնախարարությանը Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հեռակողմ հանդիպումից և հաջորդած ասուլիսում Սերգեյ Լավրովի չափազանց վտանգավոր հայտարարություններից 2 օր անց միայն արձագանքելու համար։ Կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանը նշել է, թե պաշտոնական Երևանի վարկը անթույլատրելի է։ Մենք ուզում ենք մեր վճռական բողոքը հայտնել այն գործելակերպի նկատմամբ, գործելակերպի, որը դրսևորեց պաշտոնական Երևանը մոսկովյան եռակողմ հանդիպումից անմիջապես հետո, երբ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի խայտառակ հայտարարությունը հրապարակվեց և դրանից հետո 2 օր տևած լռությունը ուղղակի ստրեսի էր ենթարկում Հայաստանի Հանրությանը, քաղաքական դաշտը, տեղ էր բացում Հայաստանի անկախության, սուվերենության և տարածքային ամբողջականության թշնամիների համար մանիպուլացնել տեղի ունեցածը, ահաբեկման ենթարկել Հայաստանի Հանրությանը, և բավականին ժամանակ էր անցել, երբ հերքում եկավ նախ դեսպան Էդմոն Մարոքյանի կողմից, իսկ այնուհետև անձամբ արտգործնախարար պարոն Արարատ Միրզոյանի կողմից, սակայն մենք համարում ենք, որ դա բավարար չէ։ Ավելին, դա համարժեք չէ ստեղծված իրավիճակին, իրավիճակ, որը մեր գլխին փորձում են կապել մեր այսպես կոչված ռազմավարական դաշնակիցները, և դրա վկայությունն է Լավրովի այդ հայտարարություն։ Հայտարարություն, որը ըստ էության երկրորդում է Ադրբեջանի ցանկությունները հայելացնել Լեռնային Ղարաբաղում հայերի անվտանգության և իրավունքների հարցը, ինչ-որ մատից ծծած փոքրամասնությունների իրավունքների հարցերով Հայաստանի ներսում մինչդեռ Ղարաբաղի հարցը էքսկլյուզիվ է։ Կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի խոսքով համարժեք չեն համարում Արարատ Միրզոյանի հայտարարությունները։ Համարժեք չենք համարում Արարատ Միրզոյանի 3 արած
ըստեյության լրատվամիջոցների հարցերին ի պատասխան պատասխանը ըստեյության Լավրովի հայտարարության նարված մի պարզ պատճառով ըստեյության ստացվում է որ եթե լրատվամիջոցները հարց չուղեին Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությանը Հայաստանը ոչ մի բան չուներ ասելու Լավրովին այս ծայրաստիճան վտանգավոր նարատիվը որը այլևս ռուսների թեթև ձեռքով մտել է կարգավորման բանակցային փաթեթի մեջ եւ բանակցության առարկա է դարձել եւ որին հետեւում է Երևանի հայտարարությունը կամ պարզաբանումը որ այդպիսի քննարկում չի եղել կամ առնվազն Հայաստանը չի մասնակցել այդպիսի քննարկման թե Լավրովի արած հայտարարության նան միջապես հետո չպիտի հետևեր այդ հերքումը եւ վերաբերմունքը որ այսուհետ Հայաստանը շատ զգուշությամբ պիտի վերաբերվի առասարակ մոսկովյան ռուսական հարթակին եւ հաջորդիվ մեր գործողությունները եւ վարքագիծը պիտի բխի այն բովանդակությունից, որ ռուսները փաստորեն փաթաթում են մեր վզին իրողություններ, որոնք ընդհանրապես բանակցությունների հետ առնչություն չունեն։ Սա ստացվում է, որ ռուսները եւ ադրբեջանցիները միասնաբար ցանկացած թեզ Եվ Հայաստանի պետականության համար վտանգավոր այս աստիճան վտանգավոր թեզ կարող են դնել շրջանառության մեջ եւ մենք համարժեք գնահատական չտալով ըստ էության հնարավորություն ենք տալիս մեր հակառակորդներին իսկ նրանց մեջ հաստատ նկատի ունենք նաեւ ռուսներին ուրեմն ազատորեն բանակցությունների առարկա դարձնել հարցեր որոնք իրենց նշանակությամբ ուղակի ռումբ են Հայաստանի պետականության ընդերքում դրված։ Հայելային այս հավասարազորեցման քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքներն ու անվտանգությունը այդ հարցը բերել եւ հավասարության նշան դնել ապագայում ադրբեջանցիների վերաբնակեցված Հայաստանում վերաբնակեցված ադրբեջանցիների իրավունքների եւ անվտանգության հետ սա խոսում է այն մասին, որ ռուսները ծրագրել են ոչ թե հակամարտության կարգավորում եւ խաղաղություն, այլ առնահոսող մշտապես Հայաստան, որի եւ իհարկե Արցախի չգոյություն եւ հերանեկարում առասարակ Հայաստանի ջախջախ Արդեն երրորդ օրն է, ինչ կորնիձորում է գտնվում մարդասիրական բեռներով բեռնված ավտոշարասյունը, որը ադրբեջանական կողմը չի թույլատրում, որպեսզի մուտք գործի Լեռնային Ղարաբաղ, ռուս խաղաղապաններից դեռևս արձագանք չկա, մարդասիրական բեռը ուղեկցել է եւ կորնիձորում շարունակում է աշխատել իմ գործընկեր Հայկ Հովանեսյանը, նրանից կփորձենք մանրամասներ իմանալ։ Հայկ, խնդրեմ, մեզ փորձես տեղեկություններ հաղորդել, ինչպեսին է այս պահին իրավիճակն այնտեղ։ Ասեմ, որ Երևանից որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, մեքենաները ինչպես տեսնում եք, ինքնիկունքին կանգնած են։ Ասեմ, որ ադրբեջանական մամուլը բավականին ակտիվ լուսաբանում է այս հումանիտար բեռնատարներով բեռի փորձը անցնել դեպի Լեռնային Ղարաբաղ։ Նրանք ասում են, որ այս ճանապարհը չի օգտագործվելու, փակ է մնալու։ Կա Աղդամ, Ակնա, Ստեփանակերտ, Խանկենդի, իրենց ասածն է դա ճանապարհը, եւ հայկական կողմին խորհուրդ են տալիս բեռները, հումանիտար բեռները տեղափոխել միայն այդ ճանապարհով։ Ամենայն դեպս գիտեք, որ երեք Հիքմետ Հաջիևը հայտարարել էր, որ խաղն այլևս ավարտված է եւ Հայաստանի Արցախի բնակչությանը մնում է միայն ինտեգրվել Ադրբեջանին, քանի որ ճանապարհը բաց է լինելու միայն
Աղդամ Ստեփանակերտ հումանիտար օգնությունը աբաց է լինելու միայն Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով տեղ հասցնելու համար։ Ասեմ նաև, որ մի շարք երկրների դեսպանություններ, մի շարք երկրների ներկայացություններ, մի շարք միջազգային կազմակերպություններ հայտարարություն են տարածել այս հումանիտար բեռի հետ կապված, կոչանելով Ադրբեջանին անհապաղ, առանց որևէ նախապայմանի բացել Լաչինի միջանցքը, որպեսզի Հայաստանի կառավարության կողմից ուղարկվող այս հումանիտար բեռը կարողանան տեղ հասնել դեպի Արցախի բնակչությանը։ Հերթադիտողներին հիշեցնեմ, որ այստեղ մոտ 400 տոննա հումանիտար բեռը հիմնականում ծորեն, հիմնականում ալյուր, շաքարավազ, ձետ, աղ, մանկական սնունդ, նաև դեղորայք։ Դա ընդհանրապես 1-2 օրվա պաշար է Արցախի բնակչության համար, սակայն, ինչպես ասում են, մի փոքր օգնություն էլ կարող է օգտակար լինել այս դժվար պայմանների համար։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հայտարարություններ տարածել, որ Արցախում իրավիճակը օրհասական է, կոչանելով ադրբեջանական կողմին անհապաղ բացել Լաչինի միջանցքը, որպեսզի կարողանա Արցախի բնակչությանը հասնել հումանիտար օգնությունը։ Նաև այսօր կորնիձորեն այցելել Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչները եւ տարբեր միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, նրանց այցի մասին առավել մանրամասն կպատմենք մեր թողարկման ավարտից հետո։ Արցախի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե այսօր ժամը 11-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Շուշիի շրջանում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք, հայկական կողմ կորուստներ չկան։ Արցախի ազգային ժողովի նախագահը վաղը հրաժարական կտան, Արթուր Թովմասյանն այսօր հայտարարել է, որ իր անձնական որոշմամբ քաղաքական պատասխանատվություն է վերցնում հեռանալու ազգային ժողովի նախագահի պաշտոնից, բայց միշտ հավատարիմ կմնա 1991 թվականին ժողովրդի կողմից հանրակրվելով ընդունված գաղափարին։ Արցախի արտգործնախարարությունն է հայտարարություն տարածել Մոսկովյան Եռակողմ հանդիպմանը, Սերգեյ Լավրովի հայտարարությունների վերաբերյալ, նշել, թե ռուսական կողմի առաջարկած տեսլականը հավասարակշռված չէ, պնդումը, թե անհրաժեշտ է վարել երկխոսություն ազգային փոքրամասնությունների իրավունքների ապահովման մասին, արտացոլում է միայն մեկ կողմի, Ադրբեջանի տեսակետը։ Նման մոտեցումը կանխորոշում է հնարավոր երկխոսության արդյունքը և դրանով իսկ խաթարում և արժեզրկում է դրա իմաստը, ասել են Արցախից։ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով մեկնել է Գեղարքունիքի մարզ, Գավառում կայացած խորհրդակցության ժամանակ վարչապետին ներկայացվել է ընթացիկ տարում իրականացվող ծրագրերի ընթացքը։ Մեզ պետք է մտածողության փոփոխություն, բոլոր ոլորտներում պետք է կենտրոնանանք զարգացման ծրագրերի վրա, ընդգծել է Փաշինյանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ տեղի է ունեցել Պաշտպանության նախարարինքից կոլեգիայի նիստ, Պապիկյանը վստահեցրել է, որ արդեն իրականացվել են մի շարք ծրագրեր եւ առաջիկայում եւս կձեռնարկվեն քայլեր, որոնք էապես կբարձրացնեն զինծառայողների մարտական պատրաստության աստիճանը։ Ֆինանսների նախին նախարար Գագիկ Խաչատրյանի ընտանիքին պատկանող Միացյալ Նահանգներում գտնվող առանձնատան բռնագանձման քրեական գործի շրջանակներում իրավական օգնության միջնորդություն է ուղարկվել Ամերիկայի իրավասում արմիններին։ Առանձնատունը գտնվում է Լոս Անջելեսի թանկարժեք առանձնատների թաղամասում, գնահատվում շուրջ $63.5 միլիոն։ Գագիկ Խաչատրյանին մեղադրանքի առաջադրված միլիոնավոր դոլարների չարաշահման, կաշառք վերցնելու և փողերի լվացման համար, խոսքը $41 միլիոն մասին է։ Գլխավոր դատախազությունը նաև Գագիկ Խաչատրյանից պահանջում է բռնագանձել 210 անշարժ գույք, որից 60-ը Երևանում, 14 տրանսպորտային միջոց, մասնակցություն իրավաբանական անձ հանդիսացող 33 կազմակերպությունում և ավելի քան 40 միլիարդ դրամ։ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նիստը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի մասնակցությամբ կանցկացվի փակ ֆորմատով առանց ուղիղ հեռարձակմամբ։ Դատարանը թույլ էր տվել Տոնոյանին մասնակցել հանձնաժողովի նիստին։ Նիստերը կայանալու են օգոստոսի 1-ին և 2-ին։ Ամիսներ առաջ նախկին նախարարը հայտարարել էր, որ կհամաձայնի մասնակցել հանձնաժողովի նիստին ու պատասխանել հարցերին, եթե այն կանցկացվի բաց ձևաչափով և վարչապետ Փաշինյանի ներկայությամբ։ Երկրորդ բանակային կորպուսի հրամանատար գեներալ-մայոր Շարայիկ Հարությունյանը և գնդապետ Վիգեն Սիմոնյանը կմնան կալանքի տակ, դատարանը երկարաձգել է նրանց խափանման միջոցը։ Անբաստանյալները մեղադրվում են մարտական հերթապահության կրման կանոնները խախտելու համար, նրանք անցնում են Գեղարքունիքում Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքների օկուպացման գործով։ Քնչական կոմիտեն նոր որոշում է կայացրել Ազատ Գյուղի ողբերգական հրդեհի դեպքով կալանավորված սպայի Եղիշե Հակոբյանի մասով ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով 2 ամսով երկարաձգվել է սպայի կալանքի ժամկետը։ Հավանեք և միացեք առաջինի YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն առավել լսելի լինի։
Ադրբեջանի արտգործնախարարությունից արձագանքել են Արարատ Միրզոյանին, Հայաստանի արտգործնախարարը երեք հայտարարել էր, թե Լեռնային Ղարաբաղի հայերի տեղի բնիկ ժողովրդի իրավունքների եւ անվտանգության ապահովման խնդիրը որևէ կերպ չի կարող փոխ կապակցվածություն ունենալ այլ եւ այդ թվում Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացիների միջազգային պարտակավորություններով նախատեսված եւ Հայաստանի կողմից լիարժեքորեն ապահովող իրավունքների թեմայի հետ։ Մոսկովյան վերջին երկկողմ հանդիպման ընթացքում այս տրամաբանությունից դուրս քննարկում եւ առավելևս համաձայնություն չի եղել։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության ադրբեջանցիների ներկայիս Հայաստանի տարածքում գտնվող իրենց հողերից բռնի տեղահանումը հերքել է եւ պնդումը, որ զուգահեռ մոտեցում չկա, այսպես ասած, արևմտյան Ադրբեջան համայնքի իրավունքների եւ Ղարաբաղի տարածաշրջանում բնակվող հայ բնակիչների իրավունքների միջեւ, ինչպես նաեւ այդ մասին բանակցությունների հերքումը միջազգային պարտավորությունների չկատարումը վկայում են Հայաստանի, իբր թե էթնիկ զտումների քաղաքականությունն արդարացնելու մտադրությունը։ Իրանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներն են հեռախոսազրույց ունեցել, Բայրամովը շնորհակալություն է հայտնել Իրանին Ղարաբաղի հարցում կառուցողական դիրքորոշման համար, պարզաբանել Հայաստանի հետ բանակցությունների վերջին ընթացքը եւ Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակը։ Թուրքիան տրամադրված է շարունակել Եվրոպական միություն մտնելու բանակցությունները, այս ուղղությամբ առաջին քայլերը սպասում են Եվրամիությունից, այս մասին հայտարարել է ֆինանսների եւ գանձապետարանի նախարարը։ Թուրքիան ձգտում է ավելի շատ օտարերկրյա ներդրումներ գրավել արժեզրկման ստրընթաց աճից առաջ տնտեսական խնդիրները լուծելու համար, այս տարի արժեզրկումը կհասնի 58%-ի։ Վրաստանի վարչապետ Իրակ Ղարիբաշվիլին հանդիպում է ունեցել Չինաստանի ղեկավար Սի Ցինպինի հետ, երկու երկրների ղեկավարները հայտարարել են Չինաստանի եւ Վրաստանի միջև ռազմավարական գործընկերության հաստատման մասին։ ԱՄՆ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դեմոկրատ նախագահ Ռոբոբ Մենենդեսը վերահաստատել է դիրքորոշումը, որ դեմ է Թուրքիային F-16 կործանիչներ վաճառելուն։ Reuters-ի հետ Մենենդեսը պնդել է, որ իր դիրքորոշումը փոխելու նոր բան չկա, եւ ինքնու հանձնաժողովի իր գործընկերները շարունակում են բարձրացնել այդ մտահոգությունները։ Հունաստանում պայթյուն է որոտացել ռազմաութային ուժերի զինամթերքի պահեստում, պայթյունի հավանական պատճառը անտարային հրդեհն է կանտուժածներ, որոնց թիվը հայտնի չէ։ Լեհաստանը ցանկանում է ընդլայնել Բելարուսի հետ սահմանի Պարիսպը, նշեմ, որ Լեհաստանը արդեն իսկ ունի Պարիս-Բելարուսի հետ սահմանին, պարսպի երկարությունը 186 կիլոմետր է, բարձրությունը 6 մետր։ ՄԱԿ-ը աշխատում է հացահատիկի գործարքի բոլոր մասնակիցների, այդ թվում Ռուսաստանի հետ։ Գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն ասել է, թե գործի են դնելու բոլոր կապերը բոլոր կողմերի հետ, Թուրքիայի, Ռուսաստանի եւ այլ երկրների Սևծովյան հացահատիկի գործարքը վերականգնելու նպատակով։ ՆԱՏՕ-ի ուժերն ակտիվացնում են Սևծովյան տարածաշրջանի դիտարկումը, Դաշնքի մամուլի ծառայությունը սակապում է հացահատիկի գործարքից Ռուսաստանի դուրս գալու հետ, որն ապահովում է ուկրաինական հացահատիկի Սևծովով անվտանգ տեղափոխումը։ Անօթաչու թռչող սարքը փորձել է հարձակվել Մոսկվայի վրա, այս մասին Telegram-յան ալիքում հայտնել է քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը, նա պարզաբանել է, որ անօթաչու թռչող սարքը խոցվել է պաշտպանության նախարարության ուժերի կողմից։ Ռուսաստանի նախագահը Ռուսաստան-Աֆրիկա գագաթնաժողովի ժամանակ լրագրողների հետ զրույցում ասել է, որ ուկրաինական զորքերն ուժեղացրել են ռազմական գործողությունները, Վլադիմիր Պուտինի խոսքով հիմնական բախումները տեղի են ունենում, ինչպես նշում են Արևմուտքում, հարձակման հիմնական Զապորոժիայի ուղությամբ։ Financial Times-ը գրում է, թե Ուկրաինան փոխել է մարտավարությունը հակահարձակման սկզբում քաոսից հետո, հղումանելով իր աղբյուրներին, թերթը հայտնում է, որ հակահարձակման առաջին փուլում ուկրաինական բանակը ականապատ դաշտերի պատճառով կորցրել է արևմտյան սպառազինության մոտ 1/5-րդը։ Այսօր Կիևը փոխել է մարտավարությունը եւ դա ըստ ուկրաինացի հրամանատարների կարծես թե շոշափելի արդյունքներ է տալիս մարտի դաշտում։
Vladimir Zelenskin հայտարարել է, թե Ուկրաինայի իշխանությունները մշակում են մի շարք քայլեր Ղրիմի ապաօկուպացիայի եւ վերաինտեգրման համար։ Նախագահի խոսքով կարող են բավականին արագ վերաինտեգրել Ղրիմն Ուկրաինայի պետական կառուցվածքին։ Ղրիմում գտնվող օկուպանտները պետք է մտածեն, որ քանի դեռ Ղրիմի կամուրջն ինչ-որ կերպ գործում է, պետք է վերադառնան Ռուսաստան, ասել է Զելենսկին։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 244.800 ռուս զինվորի։ Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, տաղավարում արդեն ինձ հետ է իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը։ Ողջույն։ Ողջույն, Ձեր։ Վոլոդիա, ինչ հետաքրքիր տեղեկություններ կան հաշվի առնելով այն լարված իրավիճակը, որ շարունակում է Արցախի շուրջ մնալ, մասնավորապես հումանիտար բեռը այդպես էլ տեղ չի հասնում։ Ժիրայր, հայտնի դարձավ քիչ առաջ, որ Հայաստանում հավատարմագրված 3 տասնյակից ավելի դիվանագետներ արդեն հասել են, հա, այդ դեպքի վայր, ինչպես ասում են, նրանք պետք է մշտադիտարկումներ անցկացնեն, հասկանալու համար ինչ իրավիճակ է, դա Հայաստանի համար շատ կարևոր է, որպեսզի եւս մեկ անգամ ցույց տա ապացուցի, թե պետ արդեն դա ապացուցված է, եթե հաշվի առնենք այն միջազգային մեկնաբանությունները, միջազգային հանրության կառույցների, պետությունների, առանձին եվրոպատգամավորների կողմից արվող մեկնաբանությունները եւ կոչերը Ադրբեջանին բացելու Լաչինի միջանցքը, նրանք եւս մեկ անգամ կփաստեն ըստ էության Ժիրայր այդ մասին, չմոռանանք նաեւ, որ Հայաստանում տեղակայված եվրոպական դիտորդական առաքելություններ հենց սկզբանը երկու շարունակ տևում է իրավիճակին եւ նաեւ այդ առաքելության ղեկավարն էր հայտարարել, որ մնալու է այնտեղ մինչեւ այդ բեռների ճակատագիրը որոշվի։ Եվ այս ֆոնին, երբ որ շրջափակումը ըստ էության դեռ շարունակվում է եւ Ադրբեջանից մենք բավական հիստերիկ այսպես արձագանքներ ենք ստանում, ինչը նաեւ որոշակի փորձագետներ Ժիրայր ասում են, որ վկայում է Ադրբեջանի այսպես տեղեկատվական դաշտում առկա հիստերիայի մասին, նույն Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կեղծ հերթական տեղեկատվությունը տարածում եւ Արցախի պաշտպանության բանակ ներքում այն մասին, որ հուլիսի 28-ին այդ հաղորդագրությունը հետեւյալի մասին է, թե իբր պաշտպանության բանակի համապատասխան ստորաբաժանումները հուլիսի 24-ից հուլիսի 27-ն ընկած ժամանակահատվածում ճնշել են Արցախի օթային տարածքով թռիչներ իրականացնող քաղաքացիական օթանավերի GPS տեղորոշման համակարգերը, ինչի հետևանքով ստեղծվում է լուրջ սպառնալիք թռիչքների անվտանգության համար։ Ադրբեջանի ՊՆ իրականության հետ որևէ աղերչունեցող հայտարարությունը ստերևութի նպատակ ունի միջազգային հանրության ուշադրությունը շեղել Լաչինի միջանցքի ապօրինի շրջապակման հետևանքով առաջացած հումանիտար աղետից, նշում է Արցախի պաշտպանության նախարարությունը, եւ ավելորդ չէ կրկնել, հիշեցնել, որ 20 թվականի պատերազմական գործողությունների ողջ ընթացքում եւ դրանից հետո հենց ադրբեջանական կողմն է հետևողականորեն թիրախավորել Արցախի հանրապետության քաղաքացիական ենթակառուցվածքները, արգելափակելով Լաչինի միջանցքը, խափանելով գազի եւ էլեկտրակայանության մատակարարման հոսքագծերը եւ ճնշելով համացանցի եւ բջջային կապի հասանելիությունը, այսպիսի հաղորդագրությունը քիչ առաջ իր այդ տարածել Արցախի պաշտպանության նախարարությունը։